Ողջույն, դուք դիտում եք ազատագրում հաղորդաշարը, որը պատրաստվել և թողարկվում է նախախորհրդարան ազգային քաղաքական նախաձեռնության կողմից։ Մեր հաղորդաշարի շրջանակներում մենք նաև ներկայացնելու ենք սփյուռքահայերի, ովքեր գտնվում են Հայաստանում և պայքարում են մեր ակտիվիստների կողքին, նաև մասնակցում են տարբեր շարժումներին։ Եվ այսօր ուզում եմ ուրախությամբ ներկայացնել ազատամարտիկ և նաև հայկական վերածնունդ Լոս Անջելոսի անդամ Վազգեն Հովսեփյանին։ Բարև Վազգեն, շատ շնորհակալություն, որ այսօր այստեղ ես։ Խնդրում եմ մի փոքր ներկայացնես քեզ, որտեղ ես ծնվել և քանի տարի է դրսում ես դու գտնվում և ապրում Հայաստանից դուրս։ Ծնողներս իրանահայ են, ծնվել եմ Իրանում, 70-ին ներգաղթել ենք Հայաստան։ Ապրել ենք Վանաձոր քաղաքում, սովորել եմ Վանաձորի Մեսրոպ Մաշտոցի անվան միջնակարգ դպրոցում, ծառայել եմ ռուսական բանակում, որից հետո էլ վերադառնալուց հետո Վանաձոր առաջին ջոկատում մասնակցել եմ Հայաստանի սահմանների պաշտպանմանը, մասնակցել ենք Ղարաբաղյան պատերազմներին, Վանաձոր առաջին ջոկատում, Գուգարք գումարտակում, որից հետո էլ 94 թվականին մեկնել ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Դու նաև այսօր հայկական վերածնունդ Լոս Անջելոսի անդամ ես։ Կպատմես Հայաստանից տեղափոխվելուց հետո դեպի Միացյալ Նահանգներ, ինչպես եղավ, որ նորից դու սկսեցիր հետաքրքրվել Հայաստանի հարցերով և ինչ կարևորություն ունի հենց քո համար հայկական վերածնունդ շարժումը։ Սփյուռքում միավորելու հայ երիտասարդներին, ինֆորմացիա տրամադրել Հայաստանի այսօրվա կատարվող իրավիճակի մասին, հնարավորություն տալու իրենց մասնակցելու, ասենք, հայրենիքի հետ կապված ծրագրերի իրականացնելու, իրանց կարծիքները, մտքերը ազատ արտահայտելու, որը որ միջև հիմա հնարավորություն չեն ունեցել։ Հիմա կարծես մի քիչ արդեն կա այդ աշխուժությունը, գալիս են, հետաքրքրվում են, մասնակցում են, իրանց հետաքրքիրա իմանալու այսօր ամեն ինչ կապված Հայաստանի հետ։ Հայկական վերածնունդ կազմակերպությունը միակն էր, որ կարողացավ հավաքել իր շուրջը այն երիտասարդներին, ովքեր իսկապես սրտի ցավով հետևում են ամեն քայլի Հայաստանում կատարվող իրադարձություններին, ուզում են մասնակցել, օգնել։ Երբ որ նայում ենք մեր այսօրվա հանրապետությունը, մենք արդյոք կարողացանք լիարժեք անկախություն ձեռք բերել 20 տարի առաջ։ Պետք է ասեմ, որ մենք հավատում էինք այդ անկախությանը, պայքարել ենք այդ անկախության համար, բայց քանի որ այդ դրսի ուժերը կարողացան ներսից մեր անկախության վրա ազդել, այսինքն մենք գաղութացված վիճակից մի պահ ունեցանք այդ անկախությունը ու նորից անցանք այդ նորից գաղութացված այդ վիճակին, որովհետև մենք չունեցանք Հայաստանին հավատարիմ ծառայող ղեկավարություն, մենք միշտ ունեցել ենք դրսից նշանակված ղեկավարներ, ովքեր չեն հետապնդել Հայաստանի շահերը, նրանք կատարել են ուղղակի հրամաններ, և ոչ մի անկախ պետությունում չի պատահում, որ օտար ազգի բանակը, մանավանդ ասենք տվյալ անկախ պետության բյուջեից ծնվելով, տեղակայվի է տվյալ երկրում։ Անկախության մասին իհարկե շատ կարելի է երկար խոսալ, մենք այսօր անկախ չենք,
եւ շատ գաղութներ կան, բայց այս իրավիճակում չեն հայտնվել երբեք, այսինքն Հայաստանի վիճակը ծայրահեղ վիճակա։ Այստեղ ոչ ոք ոչ մի բան չի որոշ։ Ամեն ինչ որոշված է։ Ամեն ինչ որոշված է մեզ համար որոշված է, ու այս ծրագրերը հերթականությամբ իրականացվում է Հայաստանում։ Կարող ես ավելի կոնկրետ օրինակներ տալ, որ մարդկանց համար ավելի պարզ լինի, ինչի մասին է խոսքը։ Հայաստանում ուրեմն արհեստականորեն ստեղծվել է մարդկանց համար ֆինանսական, կենցաղային, տարբեր տեսակի խնդիրներ արհեստականորեն ստեղծվել են, որի պատճառով էլ բանկերից վերցնում են վարկեր։ Ինձ թվում է, որ ասենք այս միջոցով Հայաստանը վարկերի միջոցով վաճառվում է։ Եվ ուշադրություն եմ դարձրել, որ այդ վարկ բաժանող բանկերն էլ հայկական բանկեր չեն հիմնական։ Այսօր դու գտնվում ես Հայաստանում, տարբերվում ես մնացած սփյուռքահայերից, ինչով ես զբաղվում և քո կարծիքով ամենակարևոր խնդիրները որոնք են Հայաստանում։ Ամենաառաջնային խնդիրը Հայաստանում դա Հայաստանի անկախության հարցն է։ Հայաստանը ինքը ունի բոլոր այդ տվյալները, հնարավորությունը, որ անկախ պետություն, հզոր անկախ Հայաստան լինելու այդ հնարավորությունն ունի։ Սփյուռքի դերը շատ մեծ է Հայաստանի անկախության մեջ, պետքա փոխանակ, ասենք, այդ գումարներ տրամադրելու տարբեր տարվամեջ մի քանի անգամ այդ տարբեր ծրագրեր են իրականացվում, սփյուռքում գումարներ են հավաքում օգնության տեսքով։ Պետք է ասեմ, որ Հայաստանը այդ օգնության կարիքը չունի, այդ ֆինանսները իրանց նպատակին չեն ծառայում, մարդիկ պետք է անձամբ գան այդտեղ, եթե ցանկություն ունեն տեղում աշխատատեղ բացեն։ Եվ իրականում իրանց սիրտը ցավում է Հայաստանի համար։ Իրականում, եթե իրանց սիրտը ցավում է Հայաստանի համար, կան Հայաստանում մի 5 տեղ աշխատատեղ բացեն, 5 հոգի աշխատի։ Այդ ավելի մեծ օգնություն է, քան ասենք միլիոններով գումարը գալիս ու արդյունք չկա։ Չենք տեսնում։ Եվ հետևողական չեն։ Հետևողական չեն, որովհետև իրանք այդ ամեն ինչը անում են իրանց որոշ պատասխանատվությունից, հայրենիքի հանդեպ ունեցած որոշ պատասխանատվությունից ազատվելու համար։ Ամեն մի հայ, ով զգում է, ասենք, ինքը հայ է, գենետիկորեն այս հողը ջուրը զգում է, պարտավոր է գա այստեղ, մի քանի ամիս մնա, ուսումնասիրի, տեսնի ինչ է կատարվում իր երկրում ու ինչով է կարող օգնի։ Ես նախկինում էլի նշել եմ, որ հայ մարդը չպետք է գա իր երկիրը որպես տուրիստ, որովհետև հայ մարդը գալիս է իր տուն։ Իմ օրինակով կասեմ, որ ես Հայաստանում ինձ տուրիստի նման չեմ զգում, ես իմ տունն է, ես կարող եմ ցանկացած հայ մարդու դուր թաքեմ, ասեմ, ես եկել եմ։ Դու նշեցիր մի քանի խնդիրներ, որ կան Հայաստանում, և դու այսօր այստեղ ես գտնելու դրանց լուծումները։ Այ ինչով ես զբաղված Հայաստանում դու այսօր, շատերին կհետաքրքրի։ Նպատակը Հայաստան գալու հենց այս ուսումնասիրությունն էր, որ ես կարողացա անեմ, մոտիկից ծանոթանալու մարդկանց այսօրվա իրավիճակին։ Զբաղվել եմ մի, ասենք, գործով, այցելել եմ ազատամարտիկների որոշ շրջաններում, որոշ վիրավոր ազատամարտիկների ընտանիքների հետ եմ ծանոթացել իրանց օրվա, ասենք, խնդիրների հետ։ Իմ հիմնական նպատակն էր, որ կարողանամ ստեղծեմ մի աշխատանքի տեսքով, ոչ թե օգնության, որ կարողանան, ասենք, ազատամարտիկները իրանք աշխատեն իրանց օրվա հացը։ Այսինքն այդ օգնությունը մի տեսակ ինչ-որտեղ վիրավորական էլ է։ Մենք պետք է գնահատենք մեր հերոսներին, ովքեր կռվեցին ու հաղթեցին։ Եվ պետք է նշեմ, որ երբ հայ ազգը զենքը վերցրել, ինքը ունեցել է հզոր բանակ ու հաղթել է բոլոր պատերազմներում, երբ կռվել ենք, մենք հաղթել ենք։
Մեր պետությունը ոչ միայն հոգ չի տանում մեր ազատամարտիկների մասին, այլ նաև ունենք այսօր ազատամարտիկներ, ովքեր քաղբան տարկյալ են, ինչպես Վալոդիա Ավետիսյանը և Շանթ Հարությունյանը։ Ինչ կասես այս թեմայի մասին։ Պետք է նշեմ, որ նորմալ դեմոկրատական ազատ անկախ երկրներում քաղբան տարկյալներ չեն լինում։ Այսինքն մարդը ազատ իր խոսքը բողոքը արտահայտելու համար չի բան տարկվում։ Իսկ այսօր Հայաստանում մարդիկ կարող են բան տարկվեն, իրանց կարող են մեղադրեն, սուտ ցուցմունքներով հիմքեր ընդունեն, չգիտես ինչեր ներկայացնեն մարդուն բան տարկելու համար։ Դրա համար էլ մենք խոսում ենք անկախությունից, իսկ այսօրվա մեր քաղբան տարկյալների ազատելու համար պետք է մենք բոլորս միասին պայքարենք, պահանջենք, որպեսզի նրանք ազատվեն, որովհետև նրանք տանում էին այդ ազատության, անկախության գաղափարը, և այդ ազատության ու անկախության գաղափարը տարածելու, այդ մասին խոսելու համար պատճառով իրենք այսօր հայտնվել են բանդում։ Տենց խոսքը ասմա, «Տուր ինձ հերոսիդ, կասեմ ով ես դու»։ Մեր հերոսներին այսօր բան տարկել են փաստորեն։ Մենք պետք է պայքարենք մեր հերոսներին ազատել։ Շատ շնորհակալություն, Վազգեն, որ գտնվում ես այսօր այստեղ։ Եվ ուզում եմ նշեմ, որ Վազգենը և ես այսօր միակը չենք, որ գտնվում ենք Հայաստանում, ունենք ընկերներ նաև տարբեր երկրներից, Լիբանանից, Ֆրանսիայից, որ գտնվում են մեր կողքին, և առաջիկա շաբաթներում միանալու են նաև մեր հայկական վերածնունդի մյուս անդամները։ Եվ այսպիսով ավարտում ենք մեր այսօրվա հաղորդումը, շուտով կտեսնվենք։ Հաջողություն։